հարակավոր պատմություն, հայրի կնոջ մասին։ Եվ ասում է, Քրիստոս տաճարում կանգնած և ուսուցանում էր և բացատրում էր ժողովրդին։ Եվ շատ ժողովուրդ կար տաճարում։ Եվ այս ընթացքին Քրիստոսի աչքից չվրիպեց այն հայրիկինը, որ մոտեցավ, ինչպես բոլոր ուխտավորները ամեն տաճար մտնող իր նվերն է բերում տաճարին, այնպես էլ այս հայրին իր նվերը բերեց։ Եվ Քրիստոս դարձավ ու ամենքի ուշադրությունը հրավիրեց այս կնոջ բերած ընծայի վրա։ Տաճարում գանձանակ կար պատրաստված, որտեղ որ ժողովուրդ էին նվիրատվություններ ներգծում, և ամեն մի խնամքի օգածության համար առանցին փողեր էր դրված, որոնցից և դրամները գծվում էր, և այդ դրամները ձայն անելով ունեին այդ գանձանակի մեջ։ Եվ հայրի կնոջ բերած ընծան ամենափոքր էր, երկու լուման ամենը, որ մի գրոշ։ Եվ շատերը գալով ցուցադրաբար իրենց պղնձե դրամները, որ շատ ունեին, այնպես էին գծում, որպեսզի աղմուկը մեծ լիներ, և այդ աղմուկը հրավեր լիներ նաև նրանց համար, ովքեր շրջակայքում էին և տեսնին, թե այդ ով է, որ այդքան շատ նվիրատվությունը, այդ ով էր այդ մեծ նվեր բերող։ Բայց այս կնոջը որևէ մեկն էլ չէր նկատել, որևէ այդ գրոշը ինչ ձայն պիտի հանել, որ ուշադրություն հրավիրի, բայց Աստծու աչքից չվրիպեց։ Եվ Քրիստոս ուշադրության հրավիրեց ամենքին դեպի այս նվերով։ Եվ հիմա էլ խոսելով մեզանից յուրաքանչյուրիս հետ, Քրկին ուզում է, որ մենք էլ ամենքս ուշադրություն դարձնենք այս հանգամանքի վրա։ Ինչու, որովհետև այն չէ մեզանից պահանջվելիքը Աստծուն, եկեղեցուց իր պայծառության համար, իր տարիքների օգածության համար, որպեսզի ամենքս ասենք, թե ահա ինձանից հասանելիք չի այսքան դրամը, ես տվեցի ու գնացի։ Այս վերաբերմունքի համար է առաջինյակի ուշադրությունը մեր բոլորիս, որ կարևոր չէ դրամ, կարևոր չէ դրամի քանակությունը, այլ կարևոր է, թե ինչպես է մենք հոգով, սրտով դրամադրված դեպի ճշմարիտ Աստված պաշտություն, ինչպես ենք մենք ինքներս դրամադրված մեր Աստծու տան պայծառության, նրա կարիքների օգածության համար, ով չէ թե մեկը շատ դրամ ունի և մեկը քիչ ունի, Աստված ասում է, ամենքից ուզում են ձեր սրտանց նվիրվածություն, ամենքից ուզում են ձեր բարի վերաբերմունքը, ձեր ճշմարի ծողողությունն եմ ուզում, ասում է Աստված, այն մեկ այլ պատգամի հետ համեմատելով, որ ասում է, թե Աստծուն Աստծուն պիտի տրվի, կայսերին կայսերին, Աստված տեսնում և բոլորից էլ լավ գիտի, որ մենք ընտանիք ունենք, որ մենք աշխատանք ունենք, որ մենք ամենքս մեր եղածի մեջ որևէ տեսակի ծանրաբեռնվածություն և հոգեր ունենք։ Եվ չի ասում, տուր ամբողջության, այդ ըստ քո կարողացածի, բայց մաքուր սրտով։
Մի ասա երբեք ես հաղորդություն ուզում եմ, որ ու գնա։ Սա պահանջում, սա պահանջում, այստեղ զոհ չկա մեզանից, իսկ Աստված ուզում է, որպեսզի մենք մեզանից դնենք այդ զոհաբերություն։ Աստված ասում է, եկար, մասնակցեցիր Սուրբ պատարագին, ճաշակեցիր իմ մարմինն ու արյունը, և ուր փախար գնացիր միանգամից, ուր է քո գողությունը և շնորհակալությունը հաղորդությունը ստանալու հետո։ Թվում է, թե փոքր բաներ են սրան, բայց շատ կարևոր բաներ են։ Աստծո առջև այս է զողողությունը։ Ինչ ունենք մենք, ունենք առողջ մարմին, պիտի գանք ամբողջական պատրաստության։ Նախորդ օրվանից ծովով ու պահքով, աղոթներով նախապատրաստվելով, ունենք հիվանդություն և տկարություն առավոտից պիտի պատրաստվել։ Ոչ թե Աստծու առած պահանջատիրության ներկայանալ, այլ մեր զողողությունը դնելով, որպեսզի Աստծով ավելի շատ։ Այս է արևի կնոջը։ Իր թվացյալը չունեցածը դրեց, բայց շահեց Աստծու շնորհակալություն։ Շահեց մեր բոլորի ուշադրությունը դեպի այն հանգամանքը, ինչպես որ մյուս տերերում է Քրիստոս ասում է, մեկ բան անկեղծ ասելով անել, այս պիտի հիշվի և բոլորի համար օրինակ։ Եվ մեկս մյուսին պիտի օրինակ լինի այնի կնոջ օրինակով։ Մեկս մյուսի հանդեպ Ամուսադրության մատնեք, պիտի ամոշտ արվա ձեր
Mekis Otuşyan, Mekis Sernadurutyan, Görev'e Mekis Mekker, Bata Mekis Ertabeli.